Ստեփանակերտի Ստեփան Շահումյանի անվան Օղակաձև Պուրակում տասնյակ փոքրիկներ հավաքվել են միասին վառելու տոնածառի լույսերը։ Պիտի ապրենք երկի հնչյունների ներքո տրվում է Ստեփանակերտի քաղաքապետարանի ամանորյա ծրագրի մեկնարկը։ Հակառակ Թշնամու կողմից Արցախի շրջափակման հետևանքով առաջացած տրամադրություններին երեխաներին տոնից զրկել չի կարելի։ Այս համոզմունքով է Ստեփանակերտի քաղաքապետարանը հանձնարել մայրաքաղաքին տոնական տրամադրություն հաղորդելու գործը։ Եղևնու լույսերը պետք է վառվեին ամսի 20-ին։ Մի երեք օր ձգձգելուց տեսանք, որ իմաց չկա, որովհետև մեր երեխաները այս հրաշքից չպետք է զրկվեն։ Քաղաքապետի հետ եւ տեղակալների հետ մեկտեղ, եւ ես շատ ուրախ եմ, որ նրանք գաղափարակից եղան ինձ հետ եւ որոշեցինք չզրկել իրոք մեր երեխաներին այս հեքիաթային այս կես ժամից, եւ այսօր կազմակերպեցինք։ Ամանորյա հրաշքն ամբողջացնում են Ձմեռպապն ու Դյունանուշը։ Բոլորից շատ ուրախ են փոքրիկները։ Ցանկություններն Արցախի հավերժական խաղաղության, ապահով ու անվտանգ հայրենիք ունենալու աշխարհում բոլոր տեսակի պատերազմներին վերջ տալու մասին են։ Ուզում խաղաղությունն է երկրում, վերելքյանքում գրև չինի, ճանապարհներն էլ պես հանին։ Կոզի վեր խաղաղություն լինի, գրև չինի ու վեր ճանապարհները պես հանի։ Ուզում վեր միշտ մեր քաղաքը ստի ուրախինի ու զարդարված։ Ուզում վեր գրև չինի, ճանապարհներն պես հանին, վեր գրև Վերսաղզին որն են կյանի ընստները, որոնց մամուկը, որոնց կարոտոմ, շատ են սիրում։ Նույնն են նաև երեխաների ծնողների, տատիկների ու պապիկների ցանկությունները։ Ստեղծված իրավիճակին շրջափակմանը զուգահեռ լավ է, որ երեխաներին այս ժպիտը պարգևելու հնարավորություն ունեն։ Երեխաներին չի գալի զրկել իրանց իրախությունից, ինչքան է որ դրությունը վատ լինի, ինչքան է որ շրջափակումը լինի, մեկա երեխաները պիտի այդ չզգան։ Սա շատ լավ նախաձեռնություն է։ Երեխաները այս ուրախությունը մեզ համար ամեն ինչ է, որ երեխաները չզգան ինչ որ, սա շատ ճիշտ նախաձեռնություն է, մենք շատ գոհ ենք։ Շատ ուրախ եմ, դո երեխեք ուրախանան, ախաղաղություն։ Знаете, Новый год подходит, такой трудный момент, дети радуются. Мы что делаем для ради детей делаем. Ամանորյա հրաշքի սպասումով եւ խաղաղության մաղթանքներով են վառվում Ստեփանակերտի Ստեփան Շահումյանի անվան Օղակաձև Պուրակի տոնածառի լույսերը։ Լույսերի վառման ներքո փոքրիկները բաց են կյանքի ճանապարհը վանկարկումներով, բաց են թողնում իրենց ձեռքում պահած թղթե ինքնաթիռները։ 2023-ին Արցախում Արցախցին միայն խաղաղություն է ուզում։ Արմինե Պետրոսյան, Մերուժան Հայրապետյան, Օրնորատվական։